Ինչ տեղի ունեցավ Հովանավանքում, որն է ձեր կարծիքը ամբողջ եղելության վերաբերյալ։ Նախ առաջինը սրբապղծություն տեղի ունեցավ եւ երկրորդը հանցագործություն։ Եկեղեցական կարգի համաձայն այսօրվա պատարագը Դա չի կարող կոչվել պատարագ։ Սա միջոցառում էր, քաղաքական միջոցառում էր, որ անցկացրին։ Պատարագը լինում է, եթե կա այնտեղ օցիալ հոգևորական։ Իսկ տվյալ անձը դադարում է Աստծո կողմից շնորհներ ունենա, շնորհազրկված անձը չի կարող պատարագ մատուցել։ Սուրբ հաղորդությանը, Սուրբ Արյանը չի կարող ինքը մոտենալ։ Իսկ դուք հանգուցալուծումը ինչպես եք տեսնում։ Հանգուցալուծումը ինձ թվում է, որ իրենք տանում են բախումների եւ բաժանումների, բայց երկար չի տևելի դա։ Քանի որ իրենք չգիտեն, թե ինչի հետ գործ ունեն։ Անկամ եթե աստվածամարդ է լինեն, նորից պարտվելու են։ Սա հանձնարարություն է, որ իրենք կատարում են։ Իրենք ուզում են, որ հայ եկեղեցի չլինի։ Հայ եկեղեցու մոդելը կառավարման ձևը, ավանդական այն ձևը, որ դարերի ընթացքում սրբագրված ունենք այսօր, նրանք ուզում են, որ դարձնեն բողոքական մի մոդել, SMS-ով մարդ նշանակել, հեռացնել։ Այս է։ Եվ վախ ունեն եկեղեցուց։ Իսկ ասացիք հանձնարարություն, այդ դեպքում ում հանձնարարություն։ Դրսից։ Կլինի ադրբեջանական, կլինի թուրքական, կլինի ինչ-որ մի աշխարհաքաղաքական կետից, որը հայ եկեղեցին խանգարում է իրենց ծրագրերին։